Ուների ընթացքում մեր պատգամավորները պարտավոր են պաշտպանել Հայաստանի Հանրապետության շահերը և միասնական Արցախի շահերը։ Մենք նրանց կոչ ենք անում հազար անգամ մտածել և մեկ անգամ որոշել, որովհետև Արցախից ևս որոշ տարածք կլինի մի հեկտար, մի սանտիմետր հանձնելուց հետո, մենք էլ ադրբեջանական ագրեսիան չենք կանգնացնի։ Այս բարին առաջ չեն գնելով, ես ուզում եմ և մեզ, մեր ժողովրդին բոլորին կոչ անել, սատարել այս շարժմանը, ճնշումներ գործադրել մեր իշխանությունների վրա, և այդ ճնշումները գործադրելով այդտեղ չկա ոչ մի շահադիտական խնդիր, կա ընդամենը Հայաստանը պահպանելու խնդիր։ Մեր բոլոր պատգամավորները պարտավոր են պաշտպանեն Հայաստանի Հանրապետության շահերը։ Նրանք, ովքեր չեն պաշտպանի, մենք բնականաբար իմանալու ենք անուն առ անուն, և նրանք հայոց պատմության մեջ կմտնեն որպես դավաճաններ։